Ողջույն, Վլադիմիր։ Այ, ոչ։ Տեղեկացնեմ, որ հունիսի 14-ին կայանալի Կարմեսի 14 լուսաշարի ժամանակ ձեզ մարտահրավեր են հետել Իրանի Իսլամական Հանրապետության անպարտելի, այսպես կարող ենք ասել, մարզիկ Աշխան Դարիազարը։ Ինչ եք կարծում, ընդունում եք մարտահրավերը։ Ո՞վ է մարտահրավեր գցել։ Աշխան Դարիազարը։ Ձեր ծանր քաշն դարձ Աշխան Դարիազ։ Ուզում եմ եք գտնի։ Անպայման։ Որ ուզում է, մենք ընդունում ենք իր հրավերը։ Ու անպայման սպասում ենք իր պարտությանը։ Քանի կիլոգրամ է։ Ձեր ծանր քաշային կարգում է հանդես գալիս։ Ով ուզում լինի, մենք պատրաստ ենք, միշտ էլ պատրաստ ենք։ Մեզ միանշանակ հաղթանակ հայերին, Հայաստան, Պարսկաստան, Վրաստան, Ռուսաստան, ինչքան գիտեմ, մեր հայերին հաղթանակ, ոնց որ միշտ արդեն։ Մենք միշտ առաջին համար ենք լինելու Արտֆայթին ֆեդերացիան, միշտ պետք է առաջին համար լինի։ Ես էլ ընդունում եմ Աշկանի մարտահրավերը։ Ինձանից մոտավոր 40 կիլո ծանր։ Ուզում եք ասեք, որ պատրաստ եք ցանկացած քաշային կարգ ունենալ։ Ցանկացած, թող ինքը մարտահրավեր գցե։ Մենք ընդունում ենք այդ ամեն ինչը ու վստահ ենք մեր հաղթանակի վրա։ Մենք պարապմունքը շարունակենք։ Շնորհակալություն։